ձեզ, սիրելի սովորողներ, մենք ունենք այսօր բացակա։ Այո, Մարգարյան ասուր, նշում եմ։ Աջեմյան հրաչ։ Քանի որ մենք ուսումնասիրել ենք Նարդոսի ես և նա պատմվածքը, այսօր ամփոփելու ենք։ Կարծում եմ բոլորդ լավ ուսումնասիրեցիք, ծանոթացաք և Նարդոսի կենսագրությանը, և Նարդոսի ստեղծագործությունների, և Նարդոսի ապրած ժամանակաշրջանի։ Այժմ, քանի որ ամփոփման դասն է մեր, անցնենք ամփոփենք մեր դասը։ Ինչ եք ասում հիմա, Ամփոփելու ենք Նարդոսի ես և նա պատմվածքը։ Ինչի մասին էր Նարդոսի ես և նա պատմվածքը։ Ասում։ Սա պատմվածք է սիրո, սոցիալական անհավասարության և անարդարության մասին։ Որտեղ են տեղի ունենում պատմվածքում կատարող դեպքերը։ Խնդրեմ։ Դեպքերը տեղի են ունենում Իտալիայի Վենեցիա քաղաքում։ Իսկ որ ստեղծագործության մեջ մենք հանդիպել Վենետիկ կամ Վենեցիա քաղաքի մասին ինչեր ենք ուսումնասիրել ենք, որ ստեղծագործություններ։ Ավետիք Իսահակյանի մի մրահուն աղջիկ տեսա բանաստեղծությունը ուսումնասիրելիս մենք հանդիպեցինք Վենետիկ քաղաքին։ Ինչպես է եսը դառնում կործանվող մարդ։ Ինչպես է դառնում կործանվող մարդ։ Ես դառնում եմ կործանված մարդ հարբեցողության պատճառով։ Իսկ երեխաներ, եսը անուն ուներ պատմվածքում։ Ոչ։ Ինչու չուներ։ Չուներ, որովհետև կորած մարդիկ անուններ չունեն։ Շատ ապրես, որտեղ կորած մարդիկ անուններ չունեն, ապրես։ Նախապես ինչ էր վերնագրված պատմվածքի նա մասի վերնագիրը, ինչ էր։ Դա հատվածն անվանել են վրեժ վերնագրով։ Համապատասխանում է վրեժ վերնագիրը նա հատվածին։ Այո, որովհետև Անտոնիոն բարոյական վրեժ լուծեց։ Հիմա, քանի որ բավականին ծանոթ է ստեղծագործությանը, մտագրողի միջոցով դեր հանենք գաղափարը։ Գաղափարների քարտեզը գծված է գրատախտակին, քանի որ ձեզ մոտ կան գունավոր հերթիկներ, կրճովից հերթիկներ, խնդրեմ ձեր մտորումները գաղափարական հարցերի շուրջ թղթի վրա գրում եք, տալիս եք ինձ, ես հարցնում եմ գաղափարների քարտեզին։ Ասեմ ձեզ 2 րոպե ժամանակ։ Առաջին խումբը ներկայացրեց քաղաքելիությունը և թուլամորթությունը։ Առաջին խումբ, ձեր կարծիքով ով էր քաղաքելին։ Խնդրեմ, խնդրից պատասխան։ Այո, ով էր թուլամորթը ձեր կարծիքով։ Եսը։ Եսը։ Փոխանցում եք մյուս խմբի աշխատանքը, 4-րդ խումբ։ Այստեղ տրված է դավաճանություն։ Ով էր դավաճանողը։ Ձեր կարծիքով կարող եք։ Աղջիկները։ Այո։ Պատմվածքում Դավաճանային աղջիկները, սիրած աղջիկների կողմից էր դավաճանությունը։ Եվ գրել եք անազնվություն։ Անազնվությունն ում կողմից էր։ Անազնվությունը Սաթենի։ Անազնվություն Ջուլիետան։ Այո, միայն Ջուլիետան։ Բոլոր աղջիկները անազնիվ են։ Սիրած աղջիկները անազնիվ գտնվեցին, չէ՞, ծխաների նկատմամբ։ Ահա, 3-րդ խումբը փոխանցի։ Դուք այստեղ նշել եք փոքրոգություն։ Ով է փոքրոգի։ Եսը։ Եսը գրել եք սոցիալական անհավասարություն։ Ինչ եք հասկանում սոցիալական անհավասարություն ասելով, ում միջև է սոցիալական անհավասարությունը։ Հարուստների և աղքատների։ Ահա։ Այս դեպքում Ջուլիետան բարձր խավից է, իսկ Անտոնեն ցածր։ Ապրես։ Եվ նշել եք նպատակասլացություն։ Ով էր նպատակասլացը։ Դավիթ։ Նպատակասլաց էր Անտոնիոն։ Անտոնիոն, այո։ Մյուս խումբը փոխանցի։ Երկրորդ խումբը նշել է վրեժխնդրություն, ով վրեժխնդիր եղավ։
խնդիր եղավ Վիկա։ Անտոնիո։ Անտոնիոն։ Իսկ աշխատասիրություն եք նշել։ Ով են աշխատասերը։ Արամ։ Անտոնիո։ Անտոնիո, դարձյալ Անտոնիո։ Այսինքն Անտոնիոյին մենք բնութագրեցինք դրական հատկանիշներով, որ նա եւ աշխատասիրության, եւ նպատակասլացության արդյունքում դարձավ ինչ։ Աշխարհահռչակ, ջութակահար, աշխարհահռչակ, ջութակահար դարձավ։ Շատ ապրեք, հանրավանան պատճառահետևանքային կապի։ Եսի կործանման պատճառը ինչ եղավ։ Խնդրեմ։ Եսի կործանման պատճառը աղջկա մերժումն էր։ Աղջիկը եսի նավագեր ուղարկել մեկ բառով, որտեղ գրված էր ամուսնացավ։ Հետևանքը ինչ եղավ։ Խնդրեմ։ Եսի կործանման հետևանքը, որ ես ընկավ վաճառապահ եւ սկսեց հարբել։ Իսկ արտաքին տեսքից նրա վրայից տհաճ էր գալիս, հագուստը չէր փոխվում, նաև չէր սափրվում եւ դարձել էր էժանատեր պաշտպանող փաստաբան։ Նայի բարձրանալու պատճառը ինչ է հանդիսանում։ Խնդրեմ։ Նայի բարձրանալու պատճառը դարձավ Ջուլիետայի նամակը, որտեղ նշած էր, որ Ջուլիետայի հայրը ասաց, որ իմ քո միջև անան ծանտուտ կա, մենք վերևն ենք, դու ներքև ես, էլ մի կա, մոռացիր ինձ։ Նայի բարձրանալու հետևանքը ինչ եղավ։ Խնդրեմ։ Անտոնիո դարձավ աշխարհահռչակ երաժիշտ իր աշխատասիրության շնորհիվ եւ բարոյական վերեշնչեց։ Շատ ապրես։ Ես հիմա կբաժանեմ քարտեր, կտրամադրեմ 15 րոպե ժամանակ, դուք կկարտակ հարցերը եւ կպատասխանեք։ Գրառումներ կանեք ձեր գրականության տետրերում եւ կպատասխանեք տրված հանձնարարությանը։ Այժմ ներկայացնում ենք խմբերի աշխատանքը։ Խնդրեմ, առաջին խումբ Ներկայացնել նախատվածի ուժերը, թույլ կողմերը։ Ուժը կողմներ աշխատասիրությունը, համառությունը եւ նպատակասլացությունը։ Իսկ թույլ կողմը Ջուլիետան չլսեց իր սրտի ձայնին, այլ լսեց իր հորը։ երկրորդ խումբ Փոխել եսի ճակատագիրը, ենթադրենք խախտեցող չկա։ Եթե լինի եսի փոխարեն, ապա կապացուցեի, որ աղջիկը սխալ որոշում է կայացրել։ երրորդ խումբ Ստեղծել մի իրավիճակ, երբ Անտոնիոն բարձրխաղից էր, Ջուլիետան ցածր։ Եթե Անտոնիոն լիներ բարձրխաղից, իսկ Ջուլիետան ցածրխաղից։ Իմ կարծիքով Անտոնիոն չէր գարու այնպես, ինչպես Ջուլիետան, քանի որ Անտոնիոն հաշվի չառնի հարստի եւ աղքատի տարբերությունները։ Նա կարևորում էր միայն անկեղծ սերը։ Նաեւ մենք գիտենք, որ Անտոնիոն դարձավ հանրաճանաչ երաժիշտ հենց աղջկա նամակից հետո։ Բայց այս դեպքում նրան ոչինչ չստիպի բարձրանալ եւ դառնալ հանրաճանաչ աստղ։ Իսկ այս դեպքում Ջուլիետայի հայրը ստիպեր աղջկան հանդիպել Անտոնիոյի հետ։ Պատկերացնել մի իրավիճակ, երբ Անտոնիոն եսի նման ձախողվում է։ Այս դեպքում ինչպես կզարգանային իրադարձությունները։ Եթե պատկերացնել մի իրավիճակ, երբ Անտոնիոն եսի նման ձախողվում է, ապա իրադարձությունները կարող են զարգանալ ավելի դրամատիկ ձևով։ Նա հավանաբար կանջատվեր հասարակությունից, կդառնար ինքնամփոփ։ Իսկ վերջում կարող էին այդ բոլոր իրադարձությունները ազդել Անտոնիոյի եւ Ջուլիետայի հարաբերությունների վրա։ Դասի հաջորդ փուլին կներկայացնենք դիրքորոշման քարտերը եւ դուք կպատասխանեք ինչ դիրքորոշում ունեք ստեղծագործության հերոսների գործողությունների վերաբերյալ, զգացմունքների վերաբերյալ։ Ասենցես 5 րոպե ժամանակ։ Հիմա ամփոփում ենք դիրքորոշման քարտերը։ Առաջին խումբ Եթե Անտոնիոն եւ Ջուլիետան ապրեն 21-րդ դարում։ Եթե Անտոնիոն եւ Ջուլիետան ապրեն 21-րդ դարում, իմ կարծիքով կմիավորվեին, քանի որ 21-րդ դարում երիտասարդները ազատամիտեն չեն լսում ծնողներին։ Ու դա կդառնա պատճառը, որպեսզի Անտոնիոն ու Ջուլիետան միավորվեն։
Ինչ արտադրական որոշում կկայացնեն եսի փոխարեն։ Եթե ես լինեի եսի փոխարեն, կարող համարեի եւ ուրիշ ձեր կփնտրեի։ Երրորդ խումբ Ինչ էր զգում Անտոնիոն երբ այն, երբ նամակը ստացավ։ Կարծած առժամանակ շանտահար մնաց տեղնուտեղը, արձանած հետո ցնցվեց ուժգնորեն, մի կայծակնացայտ հայացք մտեց դեպի ազնվական ապարանքի բարձունքը, թուղթը ցասումով լի ուզեց պատար անել, բայց զսպեց իրեն, խնամքով ծալեց, ծոցը դրեց, ոտով դեն շպրտեց կետին ընկած դրամը և ջուտակը պինդ սեղմելով վիրավոր կրծքին, հեռացավ անարգանքի կսկիցը հպարտ սրտի մեջ պարուրած։ Չորրորդ խումբ Ներկայացնել նա հատվածի վերլուծություն։ Տիպաշար, հիմնական հասկացողություններ, Վենետիկում էր տեղի ունենում ամբողջ իրադարձությունները, աղջիկա և տղայի հանդիպումը, նրանց սիրավեպի սկիզբը և ընտանիքի դեմ լինելը սոցիալական տարբերության պատճառով։ Սիրո խզում, Ջուլիետան իր նամակով մերժեց Անտոնիոյին, ասելով, որ իրենք վերևն են, իսկ Անտոնիոն ներքև է։ Դա ազդեց Անտոնիոյի վրա և նա վիրավորված գնաց դեպի իր նպատակի հետևից։ Վերջաբան, տարիներ անց Անտոնիոյի վերադառնում է այնտեղ, որտեղ սկսվել է նրանց սիրավեպը, մեծ հանդես գալով, հիշում է նրան Ջուլիետան, փորձում է իրենց սերը ելք բերել, բայց Անտոնիոն հիշելով անցյալը մերժում է նրան։ Հիմնական գաղափար, պետք չէ, երբեք չի կարող սեր լինել, եթե կա սոցիալական անհավասարություն։ Երբեմն զգացմունքներից առջև պետք է տնել մարդու արժանապատվությունը։ Ստեղծագործությունը ցույց է տալիս, որ դասակարգային հակադրությունը միշտ կա, սակայն այն խզել է պետք։ Միշտ եզրակացություն, միշտ սերը փախում է սոցիալական անհավասարությանը։ Եթե կա սոցիալական անհավասարություն, չկա սեր և համերաշխություն։ Անտոնիոն ընտրում է արժանապատվությունը, հիշելով անցյալ սերը, որ Ջուլիետան խզում է այն։ Մարդու ուժը երևում է դժվարությունների հաղթահարման մեջ։ Երբ մարդը կարող է դժվարություններ հաղթահարել, ուրեմն նա կարող է պահպանել իր սերը։ Ստեղծագործությունը ընդգծում է վերև և ներքև խավերի հակադրությունը, այսինքն սոցիալական անհավասարության պատճառով լինում են բարձր և ցածր խավեր, որն էլ խզում է սերը։ Սիրելի սովորողներ, կշռադառնան փուլում կներկայացնենք ձեր պատրաստված թվայի ամփոփիչ աշխատանքը։ Խնդրեմ։ Սերը պետք է լինի, անկեղծ։ Ջուլիետային արգելեց, հայրը։ Անտոնիոն դարձավ, երաժիշտ։ Եսը աշխատում էր, փաստաբան։ Վենետիկը գտնվում է, Իտալիայում։ Մեր թվային գրագիտությունից ստացած գիտելիքները մենք օգտագործեցինք գրականության դասում։ Շատ ապրեք, սիրելի աշակերտներ, որ կարողացաք թվային գրագիտությունից ստացած ձեր գիտելիքները կիրառել և ստեղծել միջառարկայական կապ։ Ապրեք, որ տիրապետում եք տեխնիկական միջոցներին։ Սովորողներ, հետադարձ կապն ապահովելու համար հիմա ես կբաժանեմ քարտեր, անմիջապես կկարտակ ու կպատասխանեք հարցերին։ Առաջին խումբ Ինձ սովորեցին կայս պատմվածքից։ Նպատակին հասնելու համար պետք է աշխատասիրություն։ Հարբեցողությունը չարի է։ Սոցիալական անհավասարությունը չպիտի ոչնչորդ դառնա սիրող սրտերի համար։ Մակերեսինը կործանարար է։ երկրորդ խումբ Ինչ տպավորեց վերակետ ապրանքի բարձունքից իր վրա նայող քնահաճույքը ինքը ծնկ եկավ։ Այսինքն Ջուլիետան ծնկ եկավ Անտոնիոյի առջև։ երրորդ խումբ Ինձ զարմացեց, որ
Երկու մասում էլ կանայք հարուստ տղամարդկանց ընտրեցին։ 4-րդ խումբ Կհիշեմ տարիներ անց։ Ես տարիներ անց կհետևեմ Անտոնիոյի խորհրդին։ Միշտ բարձրանալ։ Հիմա սիրելի սովորողներ, ես ձեզ կբաժանեմ թերթիկներ, դուք թերթիկների վրա կգրեք, ինչ է սերը, այսինքն արժևորում եք սերը։ Բաժանեք։ Սերը պետք է լինի անտավաճան։ Սերը մի փոլ է, որ անցնում են երիտասարդները։ Սերի սովորողներ, այժմ գնահատում են խմբերի աշխատանքը։ Յուրաքանչյուր խմբի ավագ կարող է ներկայացնել իրենց խմբի կարծիքը իրենց հավանած խմբի աշխատանքի մասին։ Ուզում ենք ձեզ առաջին խումբ։ Մեր խմբի կարծիքով ամենաակտիվ խումբը երկրորդ խումբն էր։ Մեր խմբի կարծիքով ամենաակտիվ խումբը առաջին խումբն էր, մասնակիցներից քանակը հստակ պատասխանում էր հարցին։ Մեր կարծիքով ամենաակտիվ խումբը 4-րդ խումբն էր։ Սիրելի սովորողներ, լսեցիք ձեր գնահատումը, լավ է, որ բոլորը նկատեցիք դիմացի խմբերի կատարած աշխատանքը գնահատեցիք։ Ես կարծում եմ, բոլոր խմբերում էլ աշխատանք կատարվել էր, շատ ապրեք։ Այժմ տետրերը բաց արեք և նշեք տնային աշխատանքը, հանձնարարում եմ շարադրություն, կյանքը սիրում է հաղթողներին։ Կյանքը սիրում է հաղթողներին։ Սիրելի սովորողներ, այժմ ջութակի հնչյունների ներքո կավարտենք մեր դասը։ Մենք ունենք աշխարհահռչակ երաժիշտ Սամվել Երևանյանը։ Խնդրեմ ծանոթացեք և վայելեք ջութակի մեղեդին։